Փղշտացիները Իսրայելի դեմ էին պատերազմում, եւ Սամվելը մարգարեացաւ նրանց, որ Աստուած փոթորիկ կ'ուղարկի։ Փոթորիկը յուրաքանչյուրի կեանքում, իսկ Տէրն ասում է. «Եթէ մէկը ինձ սիրում է, խօսքը կը պահի, եւ իմ Հայրը կը սիրի նրան, եւ նրա մօտ կը գանք եւ բնակութիւն կանենք նրա մօտ»։ Բարեկամներս, եթէ Աստուած մեզ մինչեւ հիմա օգնել է, արդեօք նա կը դադարի՞։ Նա կը շարունակի օգնել, բայց դա նաեւ կախուած է մեզանից։ Եթէ մենք մեղանչենք, ինչպէ՞ս նա կօրհնի մեզ։ Յիսուսը պատասխանեց եւ ասաց բոլորիս. Յովհաննէս 14:23. «Եթէ մէկն ինձ սիրում է, իմ խօսքը կը պահէ, եւ իմ Հայրը կը սիրէ նրան, եւ նրա մօտ կը գանք եւ բնակութիւն կանենք նրա մօտ»։ Ուրիշ ի՞նչ է մեզ պէտք։ Աղօթենք։ Մենք պէտք է վստահենք քեզ, Հայր։ Սամուէլը մարգարէ էր, որը քո զօրութեամբ դիմակայեց փղշտացիներին, եւ դու նրան յաղթանակ պարգեւեցիր։ Այդ յաղթանակը հիմա մենք ստանում ենք մեր Տէր Յիսուսի միջոցով։ Ով Տէր, մեզ այնպիսի մարդիկ են պէտք, ովքեր իսկապէս լսում եւ կատարում են քո կամքը։ Օրհնուէք Յիսուսի անունով։ Ամէն։